Սամվել Կարապետյանի ակտիվանալը, Կտրիչ Ներսիսյանին աջակցություն ցույց տալը պայմանավորված է հեցի ուղղությամբ պետության կողմից սկսված ստուգումներով, ընդհուպ հորդորներով, ընդհուպ պահանջագրով, որ կամ բարելավում են իրավիճակը, կամ հեցը պետականացվելու է եւ Հայաստանի Հանրապետությանն է վերադարձվելու։ Իսկ Հայաստանի էլեկտրական ցանցերը ռազմավարական նշանակության կառույց են։ Այս համատեքստում, Նարեկ, քո թույլտվությամբ ես ուզում եմ հորդորել, պահանջել իշխանությանը, որ հաջորդ նմանատիպ կառույցը լինի Հարավկովկասյան երկաթուղին։ Հաջորդ նմանատիպ կառույցը, որը պետքա պետականացվի եւ վերադարձվի Հայաստանի Հանրապետությանը, դա Հարավկովկասյան երկաթուղին է։ Խոսել խաղաղության խաչմերուկ նախագծից եւ չունենալ սեփական պետական երկաթուղի, սա չգիտեմ որ ժանրից է։ Կարծում եմ, որ Հայաստանի Հանրապետության իշխանությունները եւ մասնավորապես վարչապետ Փաշինյանը այս ուղղությամբ եւս լրջորեն կսկսի մտածել։ Եվ հորդորում եմ, պահանջում եմ, խնդրում եմ, որ հայացքն ուղղի նաև Հարավկովկասյան երկաթուղուն։ Ինչի մասին է խոսքը։